Հաջորդիվ Արագածոտնի մարզի Մուղնի Օհանավան ճանապարհի 5,3 կիլոմետր հատվածի հիմնանորոգում, որը ավարտված է։ Տավուշի մարզում Բերդից Արծվաբերդ եւ Չինարի տանող 9,2 կիլոմետր ճանապարհի առանձին հատվածների հիմնանորոգում, որը ավարտված է։ Արագածոտնի մարզում M1 ճանապարհ ու Ջանին կապող 3,5 կիլոմետր հատվածի հիմնանորոգում, որը կավարտվի 2026 թվականին։ Սա քանի որ փոխվել է ճանապարհի ծրագիծը, հիմա մենք Ուջանի համար եղած այն հին ճանապարհի ուղղությամբ նաև այդ ճանապարհը հիմնանորոգում ենք, շատ լավ։ Էլի այս տարի կավարտվի։ Հաջորդ էլի Արագածոտնի մարզում դեպի Մայլեր լեռնային հանգստավայր տանող 3 կիլոմետր ավտոճանապարհի կառուցում էլի 2026 թվականին կավարտվի, սա էլ է կարևոր նախագիծ, որովհետև ես չեմ եղել, բայց գիտեմ, որ դեպի այս ուղղությամբ հոսքերը գնալով մեծանում են, ընդ որում նաև զբոսաշրջային հոսքերը, եւ ես ուզում եմ, հարգելի գործընկերներ, քանի որ զբոսաշրջային հոսքերին անդրադարձ ունեցանք, զարմանալի բաներ են տեղի ունենում այս առումով, որովհետև 2026 թվականի ապրիլին զբոսաշրջիկների թիվը նախորդ տարվա ապրիլի համեմատությամբ 39% աճ է ունեցել, 39%, պատկերացնում եք, եւ հունվար ապրիլին զբոսաշրջիկների թիվը նախորդ տարվա հունվար ապրիլի նկատմամբ 34% աճ է ունեցել։ Ես մի քանի անգամ հարցրել եմ, ճիշտ է այս թիվը, համոզված ենք, որ տենց է, էլ չհարցնեմ երևի, որովհետև մի քանի անգամ հարցրել եմ։ Համեցեք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, թույլ տվեք մեկնաբանել։ Նախ, տվյալները ստանում ենք սահմանահատումներից, այսինքն դրանք շատ հստակ են մեր կարծիքով, քանի որ չեն կարող մարդիկ առանց այդ մեխանիզմի անցնել Հայաստանից դուրս գալ, իսկ ինչպես ենք հաշվում զբոսաշրջիկին, այն նույն տրամաբանությամբ, ինչ որ ողջ աշխարհում։ Այո, եթե հնարավոր է, օրինակ, կա դեպք, երբ որ օրինակ բերեմ, կա վարորդ, որ 2 օր անցկացնում է Հայաստանում, եւ ինքը այս տրամաբանությամբ կարող է համարվել զբոսաշրջիկ, բայց ամբողջ աշխարհում էլ այդ նույն տրամաբանությամբ իրենք հաշվվում են, որովհետեւ եթե որևէ երկրում իրանք Ներեք, եթե այդ վարորդը բեռնատարի վարորդ է, այդ հələ ավելի ծավալուն բան է նշանակում, քան ուղղակի զբոսաշրջային այցը, որովհետեւ այդ նշանակում է, որ ինքը բեռ կամ բերել է, կամ տանում է։ Հակառակ դեպքում շատ լավ, այսինքն մեթոդաբանության, մենք մեր մեթոդաբանության փոփոխություն չունենք եւ աշխարհի, համեն դեպս աշխարհի ստանդարտով ենք փոխում։ Այո, եւ ունենք նաեւ մի կարեւոր բան, դիվերսիֆիկացիա որոշակի չափով նկատվում է, պարոն վարչապետ, եթե թույլ տաք ներկայացնեմ վիճակագրություն։ Օրինակ, եթե 2023 թվականին մեր ընդհանուր զբոսաշրջիկների մեջ Ռուսաստանի Դաշնությունից եկողները այս նույն ժամանակահատվածում հունվար-ապրիլ եղել են 52%-ը, ապա հիմա 36։ Եթե 2024-ին 42 էր, հիմա 36, այսինքն մեկ երկրի մասնաբաժինը ավելի քան 50%-ից արդեն մոտեցել է մեկ երրորդին, ինչը ընդ որում Չէ, բայց նաև կարևոր է արձանագրել, իսկ հենց Ռուսաստանից եկող զբոսաշրջիկների թվի աճ էլ ունենք, չէ՞, ինքը իրանում։ Այո, եւ այսինքն տեսակարար կշիռը նվազում է, բայց բացարձակ թիվը ավելանում է եւ մենք իհարկե բոլոր երկրներից եկող զբոսաշրջիկներին մեծ ուրախությամբ սպասում ենք։ Միանշանակ, ես ուզում եմ նաև օրինակ նշել, որ անցած տարի էլ ենք Ռուսաստանի դեպքում եղել 36%, բայց եթե անցած տարի 183 700 է եղել թիվը, այս տարի արդեն 245 178, այսինքն նույն 36%-ն ենք մենք պահպանել, բայց ընդհանուր հոսքերը ավելացել են, որովհետև Կներեք, այդ առիթով ասեմ, որ իմ մասնավորապես Instagram-ի եւ TikTok-ի հետևորդ ռուսաստանցիները այդ մեկնաբանություններում բազմաթիվ մարդիկ խոստացել են, որ անպայման այս տարի այցելելու են Հայաստան, փաստորեն իրականացնում են այդ իրանց խոստումը նաև իրանք։ Ինչի համար շնորհակալ եմ իհարկե։ Անպայման, շնորհակալություն, պարոն վարչապետ, եւ նշեմ, որ ավելացել են ոչ միայն Ռուսաստանի Դաշնությունից եկող, այլ նաև Հնդկաստան, Իտալիա, Ֆրանսիա, Միացյալ Նահանգներ, Չինաստան, Գերմանիա, Ուկրաինա, Իրան, Վրաստան, այսինքն մենք աշխարհագրությունը բավականին լայն է, ավելացել է, եւ եթե օրինակ տարիներ առաջ, ասենք 2019 թվականին, Իտալիայից եկող զբոսաշրջիկների թիվը մեր ընդհանուր զբոսաշրջիկների մեջ 0.4%-ն էր, հիմա արդեն ավելի քան 1%-ը։ Դեռ մեծ չէ, բայց 3 անգամ եւ 3 բացարձակ թվերով շատ ավելի բարձր։ Օրինակ 2000-ը, ասենք 8000 է դարձել մի դեպքում, չգիտեմ, մեկ այլ երկրի դեպքում 3000-ը 9000 կամ 10000, եւ սրա հաշվին աշխարհագրությունը որոշակի փոխվել է։ Միայն 2023 թվականն է, որ համեմատաբար Ռուսաստանի Դաշնության հետ եթե համեմատում ենք, բացարձակ թվով պակասել են 23 թվականին, հիշում ենք, այնտեղ շատ մեծ հոսք եղավ մի կարճ շրջան, հետո մի մասը, մի ահագին մասը մինչև հիմա էլ մնացել են, այսինքն էս Շատ լավ։ Ես ուրախությամբ եմ արձանագրում նաև, որ Վրաստանից զբոսաշրջիկների հոսքերի աճ կա, ինչը շատ ուրախալի է։ Եվ իհարկե նաև հույս ունենք եւ համոզված եմ, որ Ռուսաստանից զբոսաշրջիկների թիվը մենք տարվա արդյունքներով 2023 թվականի արդյունքներին հաստատ կգերազանցենք, որովհետև ըստ էության այս թվերը նշանակում են, որ այս պահին մենք զբոսաշրջային բում ունենք, եւ երկրորդը, որ այդ բումը շարունակվելու է եւ աճելու է, որովհետեւ դրա համար կան բոլոր նախադրյալները, եւ սա շատ լավ լուր է, եւ հույս ունեմ, որ զբոսաշրջային ոլորտի մեր ներկայացուցիչները, մեր հարգելի գործարարները, այդ թվում մարզերի, շատ ուշադիր կլինեն այս վիճակագրության նկատմամբ, որովհետև ի վերջո այս ամենը դրամական հոսքեր են, եւ մեր հարգելի եւ սիրելի գործարարները իրենք պիտի ջանք գործադրեն, որպեսզի այդ հոսքերից իրենք իրենց ճիշտ եւ արդար մասնաբաժինը ստանան, իսկ դա իհարկե կապված է բիզնեսի որակի հետ, մարքեթինգի հետ եւ այլն եւ այսպես շարունակ։ Այո, եւ Վրաստանի դեպքում նորից թվեր նշեմ, պարոն վարչապետ, դուք նշեցիք, համեմատության համար շուրջ 69000 19-ին, անցած տարի շուրջ 76000, այս տարի արդեն ավելի քան 93000։ Այսինքն այս տարվա Այդ 4-4 ամիսներն Հա, 4-4 ամիսներ, հա, ինձ թվաց թե տարեկանը, տարեկան, հա։ Հունվար ապրիլներն եմ համեմատում։ Շատ լավ, ամեն դեպքում շատ էական է աճը, ինչը շատ ուրախալի։